Իշխանություն լրատվականին հայտնի դարձավ, որ Բորիս Արզումանյանի սպանության գործով ձերբակալված Հակոբ Խաչատրյանն ազատ է արձակվել։ Նա Բորիս Արզումանյանի սպանության ժամանակ գտնվել է վարորդի Արտակ Դիլանյանի կողքին։ Քննչական կոմիտեից մեզ փոխանցեցին, որ հանրային քրեական հետապնդում է հարուցվել երկու անձի նկատմամբ։ Նրանցից մեկը ծեծկռտուքի ժամանակ Արզումանյանին վրա երթի ենթարկած Արտակ Դիլանյանն է, ով արդեն կալանավորվել է։ Քրեական հետապնդում է հարուցվել նաև թաղային հեղինակություն մասիվցի Մոնչի կողմնակիցներից մեկի նկատմամբ։ Մեր տեղեկություններով իրավապահներն արդեն մի քանի օր է որոնում են հենց մասիվցի Մոնչին, որը դեպքից հետո լքել է իր մշտական բնակության վայրն ու այս պահի դրությամբ թաքնված է։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Բորիս Արզումանյանի սպանության գործով ձերբակալվել էին ազատամարտիկ մասիվում հայտնի Գիժավոյի ազգական Հակոբ Խաչատրյանը եւ նրա ընկեր Արտակ Դիլանյանը։ Հիշեցնենք, որ 4 օր առաջ կեսգիշերին Նոր-Նորքի Շոպրոնի փողոցում մասիվում գործող հակադիր խմբավորումների հերթական բախումը ողբերգական ավարտ էր ունեցել, սպանվել էր 31-ամյա Բորիս Արզումանյանը։ Այդ գիշեր մասիվում հայտնի խմբավորումները հավաքվել էին Ռազբորկայի նախկինում տեղի ունեցած միջադեպի շուրջ։ Ընդհարման կողմնակիցներից մեկը Գիժավոյի ազգական Հակոբ Խաչատրյանն էր, իսկ մյուսը թաղային հեղինակություն մասիվցի Մոնչի շրջապատը։ Իշխանության տեղեկություններով դեպքի պահին Խաչատրյանն ու Դիլանյանը ավտոմեքենայով վերադառնում էին հարսանեկան միջոցառումից եւ գտնվել են ալկոհոլի ազդեցության տակ։ Ըստ մեր տեղեկությունների մասիվցի Մոնչի կանչով հավաքվածները մահակներով, քարերով հարձակվել են Դիլանյանի եւ Խաչատրյանի վրա։ Ծեծկռտուքի ընթացքում վերջիններս փորձել են հեռանալ տարածքից եւ մյուս կողմի վախեցնելու նպատակով սկսել են անկանոն վարել մեքենան, ինչի հետևանքով էլ արձանագրվել է մահվան ելքով վրա երթը։ Իշխանության տեղեկություններով մահացած Բորիս Արզումանյանը որևէ առնչություն չի ունեցել հիշյալ խմբավորումների հետ եւ ծեծկռտուքի պահին այդտեղ է եկել ընկերոջ խնդրանքով։ Լիա Սարգսյան, Իշխանություն լրատվական։